Մովսեսը Աստծուց մի ուղերձ ուներ, որը պետք է փոխանցեր Իսրայելի որդիներին, եւ ասաց Ելք 6:6-ում. «Նրա համար Իսրայելի որդիներին ասիր. Ես եմ Եհովան, եւ ես ձեզ եգիպտացիների ծանր գործքերի տակից կհանեմ, եւ ձեզ նրանց ծառայությունից կազատեմ, եւ կփրկեմ ձեզ մեկնած բազուկով եւ մեծ դատաստաններով»։ Նրանք կարող էին վստահ լինել, որ կազատվեն գերությունից։ Ինչի՞ գերին եք դուք։ Պարտքի, թմրանյութերի, մարմնավաճառության, տառապանքի, մեկը մյուսի հետևից, ձախողված ամուսնության։ Կանգ առեք եւ երդում տվեք Աստծուն, որովհետեւ նա կազատի ձեզ ցանկացած գերությունից եւ կտա ձեզ հաղթանակ։ Աղոթենք։ Հայր, Հիսուս Քրիստոսի անունով մենք գալիս ենք քո առջեւ եւ մենք այս ուղերձը ընդունում ենք որպես մարգարեություն մեր կյանքի համար, որովհետեւ մեր կրած ավելորդ բեռները, ով Տեր, կվերացվեն։ Դու կփրկես մեզ մեղքի գերությունից, դու կփրկես մեզ սատանայից եւ չար ոգիներից։ Շատ շնորհակալ եմ, Հայր։ Ամեն։